What is this? One thing. Eli trafiğe. Artık. Seni bitirdim. Bizden kana, vuru biraz aynı vurta kambat nasıl mı biraz aşağıda uçsana ve perkin onu kari ancak mehat kamerayı beyanı orayı mana orayı iş borsayın kanat. Ancak direkt. Ne de kuban patmek. İş patmek. Binden kan gunen. Ախպեր անունդ Արթան Ո՞նց ես Մարտական Բայ այտենց էլ տիլնի Ուզը թոտես չլի Այ մեր դասած մենի տրիվիտո մայ Ինչի դասած ես Զինվորը մի դասած Մերդո բացի չի դասած Մերդո փոստո Զինվորը Զինվորը հասկացանք բայց ինչի դասած ես Աշխարհագրություն Այդ աշխարհագրությունը լավ մեծ լավ նալ չէ Շատ լավ Որտեղից եք Քոչողո գյուղն ալրի Քոչողո գյուղից եք դուք Գյուղապետն ես Եղավ տղեր ջան Գյուղապետն ես Աննա Յուրա Հիմա մեքանիզմը կհատեսնենք Ո՞նց է դրամատրությունը Մարդ Շատ կիասա Հենա բոմբա Հենա բոմբա եղավ Եղավ տղեր ջան լավ եղեք Դուք էլ լավ գացիք ախպեր Դուք էլ լավ Հա Հայ ազգին կբարևեք Եկստե Եկստե Ա կոչողոդի խումբնա Կավելացնեք դա Ախպեր դու որտե՞ց ես Երևանցի եմ ընկերիս Ինչ ես Մասերը կոչողոդից Ինչ ես Երևանում Երևանում Հա մասնագիտությամբ Մասնագիտությամբ ቱրիզմի ոլորտում եմ աշխատել հյուրանոցում Հա գիտեմ հա Բաղոց ես դեր Հա արդեն թիվը գործել եմ ամենասկզբից հոպարս Անունդ ի՞նչ է Լևոն Լևոն ի՞նչ ան Հայրապետյան Դուխդ Բոմբ վիշի Ասում եմ դու մի վախեցի այս արդեն քակել եմ տակս Հիմա Լևոն ջան դուխը ո՞նց է վաբշե ժորսկի փոքր հոյակապ հոյակապ Էն որ ո՞նց ասեմ ու մենայում ես ցաղ իրար այդ խոսում ծիծաղում խնդում վախենալու ոչ մի բան չկա սկզբում չկա սկզբում դե մարդիկ կային պատրաստ էին բաներ կարար մի քիչ բայց մի անգամից ցաղ մի անգամից վերականգնվեց դա կարող է առաջի օրը ելներ մնացածը արդեն բոմբ իրար հետևից կարող ես ասել ինչ կարևոր որ օրինակ հաղթել վախը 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 ասես բան ասեմ պատերազմի մեջ մեկը վախը մերը գիժը չի վախենա երևի բայց դե վախը հանգամանք չի որ քեզ խանգարի առաջ գնաս ես տենց եմ մտածում ու երևի իմեծ թե բոլորն է տենց են մտածում մենք շատ լավ ենք ամեն ինչ լավ է ժողովուրդ ջան դուխները տեղը պահեք սաղ լավ է լինելու կողնի որն է Ասում են վերջը լավ կն եկող կար։ Վերջը գիտենք, որ ստեղ լավ է լինելու։ Հա, եկեք, հայեք այդ մենք։